Այսօր մենք 6-րդ տարին այս նույն օրը, այս նույն ժամին հավաքվել ենք Եռաբլուրում, որպեսզի հավաստենք իլուր ամբողջ աշխարհի, որ մենք Գուրգեն Մարկան նկատմամբ կատարված եղեռնագործությունը, ես այդ բառն եմ գործածում, եղեռնագործությունը չենք մոռացել։ Չենք մոռացել, որտեւ մենք այնինչ կատարվել է Հունգարիայում, անձնական վրեժխնդրություն չենք համարում։ Ինքը ադրբեջանցի ոչրագործը հունգարական դատարանում, ես ծանոթացել եմ նրա վկայություններին, Գուրգեն Մարկանի նկատմամբ ոչ մի քեն ող չի ունեցել։ Նա հայտարել եւ բազմիցս կրկնել է, որ ինքը Գուրգեն Մարկանին այդպես դաժան ձևով սպանել է, որտեւ հայերը բռնազավթել են իր հայրենիքը Ղարաբաղը եւ կոտորել են իր հարազատներին իբր թե։ Այսօր մենք 6-րդ անգամ հավաքվում ենք, որպեսզի իլուր աշխարհի հավաստենք, որ մենք Ղարաբաղը չենք բռնազավթել։ Մենք Ղարաբաղը ազատագրել ենք, եւ Ղարաբաղի ոչ մի թիզ, ոչ մի քար, ոչ մի փշուր չենք տալու հակառակորդին, ինչպիսի նկարտումներ դրանք ունենան։ Մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի ադրբեջանցի ռազմամոլներին, որոնք վերջերս սկսել են ամենաանհեթեթ սպարտանիկներով սպարտալ մեզ, մեր հաղթական բանակին, վկայենք, որ մենք Ղարաբաղը պահպանելու ենք, պաշտպանելու ենք եւ ձեր իրականացնելու ենք այն նպատակները, որը Գուրգեն Մարկանը կիսատ թողեց։ Գուրգեն Մարկանը գնացել էր Հունգարիա, որպեսզի իր սիրած մասնակցության մեջ հմտանա, դառնա հայկական բանակի սպա, հայկական բանակի լավագույն սպաներից մեկը։ Այսօր Գուրգեն Մարկանի ավան դպրոցի սաները, մանկապարտեզի սաները նրա ոգով կրթվում են, նրա ոգով դաստիարակվում են, որպեսզի ապագայում պաշտպանեն մեր հայրենիքը, պաշտպանեն այն հայրենիքը, որը դուք ազատագրեցիք, սիրելի սպաներ եւ զինվորականներ։ Մեր հայոց սպա, Գուրգեն Մարկանյան, քո անունը միշտ կմնա։ Մեր սրտերում, մեր ուշերում, դու ապրում ես ուր հավիտյան։ Մենք սաներ են Գուրգեն Մարկանյանի ավա, թիմ 197 Ուսուն մանկապարտեզի խոստանում ենք դպրոցում միշտ լավ սովորել Գուրգենի անունը միշտ բարձր պահ։ Նա զավակն է մեր հպարտ հայազգի Քաջարի սպան հայոց բանակի, եղել է անվան խզոր խիզախ դարձել թիրած շտամունանարկ։ Ուրեք որ լինենք, ուրեք որ գնանք միասնական մեր հողը մտած ամեն մի թշնամուն, մեր հայրենիքը սիրով կպաշտպանեմ։ Փառք քեզ Աստծուն ու քո հավատին։ Ճանաչիր աշխարհ հայ զավակին։ Мама, мама.